Բարև ձեզ, դուք գտնում եք Discriminant Fanboy ալիքում, ու մենք նորից նկարում ենք կարիերա Արսենալով։ Նախորդ վիդեոն հավաքել է 24 լայք, ու մենք այս վիդեոն կատարել ենք 24 հազարացում հենց սկզբից։ Գնացինք նայենք թիմը։ Նայք, հիմա ինչ ենք անում։ Սակայն փոխում ենք և իրա տեղ դնում ենք Օբամիանգ։ Ես եղավ արդեն 19 ռեյտինգ, իսկ մնացած 5 ռեյտինգը պահում եք մի քիչ հետո, վիեսից հետո նոր կկատարենք հզորացումը։ Դե ինչ գնացինք առաջին վիեսը խաղալու։ Ուրեմն առաջինը խաղում ենք 100 ռեյտինգի դեմ։ Իր թիմը հիմնականում Բարսելոնայի Ռեալի խաղացողներ են։ Հիմա տեսնենք ինչ խաղ ցույց կտանք։ Առաջին գրողը Բալոգուն հարված, չկարողացա Բալոգունը, և մենք արդեն երկու գնդակ ենք բաց թողնում։ Հարված չի կարող ան խփել Բալոգունը։ Հիմա գնդակով է Լակազետը, Լակազետն էլ չի կարող ան խփել։ Տեսեք ինչ է կատարվում այս սերիայում։ Եվ առաջին գոլը, փորձենք Լակազետով խփենք։ Հիմա կոնտր ատակայից ևս մեկ, պլյուս մեկ ռեյտինգ կոնտր ատակայից լավ կարողացանք պաշտպանել։ Հիմա փորձենք Լակազետով, փորձենք փոխանցում կատարենք Լակազետին, և հարված, շատ վատ հարված է կատարում Լակազետը։ Մեզ պետք է ընդամենը մեկ գնդակ Լակազետով խփենք։ Գնացինք, հարված չստացվեց։ Ուրեմն ունենք 2 գոլ և 1 կոնտր ատակ այս պաշտպանվել, ընդհանուր պլյուս 3, ունենք պլյուս 8 ռեյտինգ։ Դե ինչ եկենք 7 ռեյտինգը հզորացնենք Մեթլ Նայլսին և սարքենք Էլիտ։ Տեսեք ես ձև է ստանում իրա քարտը։ Հիմա տեսնենք քանի էլիտ ունենք։ Արդեն ունենք 6 էլիտ, դա շատ լավ է։ Մեզ մնում է ընդամենը 4 դիրք։ Հինգ դիրք ա մեզ մնում, ու մեր սաստավ արդեն կլինի բոլոր էլիտներ, ու մեզ շատ քիչ կմնա, որ վերջացնենք կարիերան։ Հիշեցնեմ, որ հենց վերջացնենք, սկսելու եք արդեն կարիերա ուրիշ թիմով, ըմբես որ ակտիվ եղեք և գրեք, թե ինչ թիմ եք ուզում, որ հաջորդը հավաքենք և հասցնենք 100 ռեյտինգ։ Դե ինչ, գնացինք երկրորդ խաղանք։ Այս անգամ խաղում ենք 105 ռեյտինգի դեմ, վատ թիմ չի, տեսնենք ոնց կխաղանք։ Փորձենք հարված կատարել Բալոգունով, շատ քիչ էր մնում։ Լակազետ, հարված չկարողացավ Լակազետը,
փորձենք փոխանցում կատարենք լակազայդ գոնը այս դիրքից փորձի առաջին գոլն ենք խփում հիմա փորձենք պաշտպանել կոնտրատակայից հերոսներն ա պետք Փորձենք երկրորդ խփենք եւ երկրորդ գոլն են խփում ու կարեւոր է Լակազետ են դարձնում դուբլի հեղինակ ու մնում է 1 հարված ու 1 գոլ Լակազետով կատարենք ու այստեղից չստացվեց բալոգում Լակազետը հետրիկ հեղինակ է դարձնում Ասեմ, որ հետրիկը դա ևս պլյուս 3 ռեյտինգ է ու այնպես որ արդեն 4 գոլն են խփում չստացվեց հիմա տեսնենք ունենք 4 գոլ 1 հետրիկ Լակազետը 3 գոլը հետրիկի համար պլյուս 3, 4 գոլը 4 և մի հատ կոնտրատակ այս պաշտպանվել, այսինքն ընդհանուր 8 ռեյտինգ հիմա բարձրացնում ենք, մեկն էլ անցածին չբարձրացրեցինք, թողեցինք, ընդհանուր 9 ռեյտինգ ունենք, եկենք պահենք, հաջորդ խաղանք և վերջում կմտածենք թե ինչ կանենք. Խաղում ենք հավերի դեմ, տեսնենք, այս անգամ կկարողանանք հետրիկ անել, ունենք 9 միավոր ու մեզ շատ ա պետք շատ միավորներ հավաքենք, որ ունենանք ևս 1 էլիտը. Փորձում ենք հեռացնել գնդակը, Օբամեյանգն է գնդակով փոխանցում կատարենք Լակազետին, Լակազետ առաջին գոլը տեսեք թե ինչ հարված է կատարում Լակազետը փորձենք այստեղից փոխանցում կատարենք Ուիլոկը չհասավ հեռացնել է պետք փոխանցում կատարենք Լակազետ Լակազետը դուբլ է ձևակերպում Երորդ գոլն ենք փորձում Պեպեով գնանք առաջ այստեղից փորձենք չստացվեց Օբամեյանգն արդեն իրացնում շտրաֆները այստեղից ինչ արեց պետք է ևս մենք գոլ խփենք Լակազետով փոխանցում ենք կատարում վիլոկ չստացվեց փոխանցում Լակազետը չէ վիլոկներ փորձենք հասնենք չստացվեց ունենք 4 գոլ տեսնենք հետրիկ ունենք ոչ հետրիկ չկա ունենք 4 գոլ և 1 կոնտրատակա այսինքն ընդհանուր 5 միավոր 9 էլ ունենք անցածից 14 միավոր եկենք 14 միավորով հզրացնենք բալոգունին և նա լավ է խաղացող է բայց իր ռեյտինգը շատ ցածր է դրա համար ինքը վատ է խաղում դրա համար եկենք բալոգունին սարքենք էլիտ Եվ բալոգունին սարքում ենք 84 ռեյտինգ
Բարձրացնում է 14 ռեյտինգով, հիմա եկենք տեսնենք իր տվյալները. Վատ տվյալներ չեն, 84 ռեյտինգի համար. Կարևոր ունեցանք արդեն 88 ռեյտինգ եւ 96 Սիգրանս. Շատ լավ է, եթե հավանեցիք այս սերիան, կարող եք լայքել. Ու եթե հավանում եք ես մեր ռուբրիկան, միացեք ալիքին և սերմեք զանգակին, որպեսի շուտ տեղեկանաք հենց վիդիո լինի ալիքում. Իսկ մենք այս կանալ ավարտում ենք, հաջողություն.